կապիտալիստներին, բոլոր երկրի հող ծախողներին, տո մնացածներին, սաղին պիտի փակվի։ Դոդի Գագո ու չգիտեմ սաղի անունը տվավ, բայց հեչ մեկի, հեչ մեկ բանով չկպավ։ Երբ որ էս մարդ եկավ, Գագոն ինչ է, էլի ուրա։ Արձանը դրավ, սա պատիժներդ գդի գնացեք։ Էլ չեն այդ մարդը, էս էսպես անմարդկային մարդկանց համար շատ բան են երել, բայց այսօրվա դրությամբ այդ մարդիկ չեն գնահատվի։ Հիմի ես էս քաղաքի քաղաքացի եմ։ Ես ընտրել եմ իմ քաղաքապետից։ Այսօրվա դրությամբ ներսը գործունեություն կեշ տա, ոչ մի քաղաքացի տեղյակ չէ։ Մարդուն սարքել են տերորիստ, մեր շարքում ստեղ են կանգնեցել, մեր շարքում ներսն են կանգնեցել։ Ինչու համար։ Ոչ մեկը դուրս չի գա։ Ծամոնը բերանը, չգիտեմ, ականջին, հեռախոսը քննիչը ներս ու դուրս երավ, ինչը բարեհաճեց մեր հարցերին պատասխանե։ Իրանք իրանց ում տեղն են դրել։ Մոռացաք, որ ստեղից պաշտոն կմուրայիք։ Նիկոլ Փաշինյան։ Դու պաշտոն էիր մուրում ես ժողովրդից։ Որ նստեիր ես ժողովրդի հերն անիծեիր։ Ինքը երբեք մեկ ամբիոնից շաբաթներ առաջ հայտարարեց, որ Գյումրու համայնքապետը ժողովրդավար երկրի գործելակերպին համահունչ պետք է հեռացվի։ Ինչու համար։ Այսինքն ով է որ Մի րոպե, ինչու համար։ Դե իրենք հաշտ չեն ընտրության հետ, ասում են կաշառք է։ Իսկ մի րոպե, մի րոպե, իսկ իրանք են ընտրում։ Չէ, առաջ օրը Լենինական կաշառք բաժանեց, որ էս ոստիկաններին բերեց կանգնեց։ Նոր մի հատ կին է, կներես։ Կաշառք չի բաժանում։ Նոր մի հատ կին է եկել ժողովրդի մեջ։ Ինքը ասում է ինձ զանգին կանչեցին։ Նիկոլ Փաշինյանի Այո, այո, հիմա մի հատ հարց եմ տալիս։ Փաշինյան, դու որ ընտրվար, այդ ժամանակ էս Գյումրու ժողովուրդը քեֆ կենեին։ Հիմի դու այնքան պիտի ուրախ եղնիս, որ իմ քաղաքապետից ես եմ ընտրել։ Ու դու իրավունք չունիս խոչընդոտես, մի հատ մեր մարդու անունը հանելով, փորձես մարդուն բերման ենթարկես։ Ըդիկ ինքը չի մարսելու։ Փաշինյան, էս կադրը ուշադիր նայե, ունձի դու լավ կճանչես, թե ես ով եմ, ում աղջիկն եմ։ Դու մեզի նմաններով ես նստել, բայց Աստված մի արասցե, որ էս ժողովուրդը կատաղեց ոտի կանգնավ, քեզի քու քպական թոցիկները չեն փրկե։ Ոչ էս պատոր դու բերել շարել ես, ապուշ։ Մի կործանես երկիրը։ Մի հատ հարց էլի ձեզի, ինքը ով է որ որոշել Լեննագանցու տեղը կամ ձեր տեղը կամ մյուսների տեղը։ Ինքն է որոշում կասող Լեննագանն ով նստի քաղաքապետ։ Մենք Վարդան Գուկասյանը շատ լավ է կճանչենք, շատ լավ կճանչենք։ Այդ ժամանակ ընտրաթերթիկն են արդեն որ պիտի հաշվվեր, դուք սաղը տեղյակ եք եղել։ Մի տեղ լսերը մարավ, մի տեղ մոմերը կմտցնեին, մի տեղ ախր քյալացին եկավ ընտրեց, Ռուսաստանի քաղաքացու նախատու թուղթ էին տվել գար ընտրեր, հնդիկն եկավ ընտրեց։ Ադի գերջ ճիշտ ընտրություն, դե թող թազա ընտրություն տնե։ Սաղս համաձայն ենք, թազա ընտրություն թող տնե։ Թազա ընտրություն թող տնե, մենք կընտրենք։ Վարդանը պիտի տնե ու թող սաղ տնեն թազա ընտրություն։ Տնե, Սարիկի կինը այն մարդն է, որ ամուսնալուծված խաղալով իր երեխեքի համար նպաստ Իմ ծնողից նպաստը Սարիկն այն ժամանակ օրա Սարիկ Մինասյանը այն ժամանակ սոցապի պետն էր, իմ ծնողից նպաստը կտրեց, լավ չի հասնի։ Ինչ է մամաս իմ քեռիս Ուկրաինա կկռվեր, գնացել էր քեռուս մոտ հիվանդանոց, եկավ սավ չի հասնի քեզի։ Ինչի՞ լարեք իմ տունս նայեք, ում կհասնի։ Ում կհասնի։ Ով է կաշառք տվել, ում է տվել։ Հա, ում է տվել։ Թող մի հատ Լեննագանցի կայնիսը որ Ղուկասյանը փող է տվել, որ միան ընտրեմ։ Ախպեր, թող գա Ղուկասյանին կայնիսը որ փող է տվել ինձ։ Սարիկն է բաժնել է։ Ախպեր, մեկ հեշ մեկ ում է տվել կաշառք։ Նշում է, որ հանցավոր համաձայնության է եկել։ Հիմա սա Հայաստանը հանցագործ է, քուր ջան։ Դպրոցներից հետ նարկոմանիստ, բարիգությունը շատ է։ Կարող են ապացուցել, ջանիկս։ Դե հա հանցագործությունները Ղուկասյանը, դե թող է ձեզի մտնի ներսը բացահայտում բերե։ Ուրեմն ինքն այն մարդն էր, որ նախքան ատորին նստելը ժողովրդին կսեր ինչ որ հարց անեմ, ժողովրդի հետ եմ քննարկելու։ Այդ նույն ժողովուրդը ստեղ կանգնած իրանից բացատրություն է պահանջում։ Եթե կա այդ կոռուպցիոնը, միգուցե ես սխալ եմ ընտրել, բերեք ինձ ապացուցեք։ Այս ժողովրդին շատ հետաքրքիր է, այս ամեն մի դրվագն որ մենք տեսնենք, մենք ում ենք ընտրել ու ինչի համար։ Ես շատ մարդու հետևից կարող եմ ընտրություն է, մենք սաղս համաձայն ենք։ Զրոյից, այդ ապարատները չպեներ, որ հնդիկը կամ մատը տնե, թուղթը հանե, ախր քալակ։ Մենք սաղ տեսել ենք, դուք էլ շատ բան եք տեսել։ Դուք ինքներդ ամենաուժեղ հաշկերն եք եղել ընտրության ժամանակ։ Դուք տեսել եք մոմ են մտցրել, դուք տեսել եք, որ ցուցակները դրած, ոնների դրած, նստել են, թե իշմարկենեն ով ում ընտրե, դուք չեք տեսել։ Շատ, իսկ Վարդան Գուկասյանը ինչ ընտրությունը դրելու ու նստել է, այդ մարդը հեռու բռը չի սե, վախենա կխոսա։ Հանցագործ գտեք, սա Հայաստանը հանցագործ։ հանցագործ է, դպրոցներից էլ հանցագործ են, եթե երեխեն չի ասի հայոց պատմություն ու գրականություն, արդեն դիք հանցագործությունն է։ Հանդիսատող շենքը Նիկոլ։ Քպականն էլ են հայ, սաղի ազգանունը Յան է, սաղն է քրիստոնյա են։ Այդ ատորը լավ բան է, գիտես։ Այդ փողանուշ բան է, գիտեմ որ քո, բայց մեր ինքնասիրությունը, մեր հայ գենը, թագավոր տղեկ ենք տվել հողին։ Բազմել են տեղ։ Արագածն ու Ծիծեռնակաբերդն, այդ Արարատն ու Ծիծեռնակաբերդն որ չպիտի նկարե երեխեն, այսինքն դուք ուզես ասես, որ դուք կամացեն նամազ պիտի անեք, սալամով պիտի դիմենք մեկս մեզ, չէ՞, այսպես, չգիտեմ, մտոնք թաղե մտոց լեզուն, քոչվոր ազգը։ Դուք ամեն ինչն լավ գիտեք, լավ գիտեք։ Ես ասեցի անպայման։ Հենց հիմա ուղիղ եթերով։ Այո, դի լսեն բոլորը։ Մի բան ես։ Իրանք սա կուզեն նորա սարիկ ներնի, չէ՞։ Մի ստից հետո սաղիդ կհրավիրեմ Չեխով փողոց։ Տեսնեք սարիկը ինչ է երել։ Սարիկի պատճառով ես 15 տարի տուն չեմ կրնա սեփականաշենը, ու ինքը կուզե այստեղ քաղաքապետ նստի։ Բերավ տանս կողքը սերվիս սարքեց, վրեցեք ինչ տես կերեգը։ Չի թողա տուն սեփականաշենը։ Ինչ սարիկ։ Սարիկն ով է։ Ինքը օրենք խախտե, կուզեք այստեղ օրենքի վրա նստի։ Ոչ։ Իրան օրենք չի ասնի, իրան մի հատ ատորի ոտք ասնի, որ չէ ինչ բան։ Մտածում եք, որ այս ամեն ինչը արվում է, որպեսզի Սարգսյանը գա Հա, ժողովուրդը չի տեսնի քոռ է։ Ժողովուրդը շատ լավ է կտեսնի։ Վարդան Ղուկասյանին են Ու գիտեք հարցը որն է, որ մեր ժողովրդի Իրա կաբիկությունը գնացեք նկարեք, մեր տեսեք ինչ ժողովրդի Ուտեղ կմտնի ընտրությունը Նիկոլը կուտա ոտնատակ։ Սիկ այս ժողովրդի ընտրությունն է։ Այս ժողովուրդն է իր քաղաքապետին ընտրել։ Ու մենք թույլ չենք տա, որ մեր քաղաքապետին Կրնակցից հետո կա Չեխով փողոց։ Մերի ջան, այս քաղաքապետի շենքը կտեսնես, սիկ Ղուկասյանն է սարքել։ Եթե Ղուկասյանը չեղավ քաղաքապետ, թող սաղ հայ թասիբով տղամարդիկ Լեննագանցի բերեն այս շենքը վարիչը ծնեն։ Թող թազա թող Թոմիկը տնեն, ու նստի քաղաքապետ եղնին։ Եղավ, այս եկեղեցին, այսինքն Վարդանի սարքած եկեղեցին է մեր քաղաքապետի։ Այս եկեղեցին։ Մարդիկ կան հայր մերը չգիտեն, իսկ ինքը ծնկաչոք պատարագը կտանի մինչև վերջ։ Ես հեչ մեկի հացով չերով չեմ, ով է նստի, մենք նույնն ենք, բայց մենք մեր երեխեքի համար խաղաղություն կուզենք։ Մենք չենք ուզում մեր Լեննագանը խառնվի իրար։ Սարիկն էլ է Լեննագանցի, մնացածներն էլ են Լեննագանցի։ Գիտեմ, որ ատորը լավ բան է, փողը քաղցր բան է, բայց ինչի մեր բուռն Լեննագանը դառնան 17 մասի։ Այդ փողի համար սաղսեք ուզեք լավ ապրենք։ Ինքը դրել է միջև արհեմի։ Թող թազա ընտրություն տնեն, մենք համաձայն ենք, թազա ընտրություն։ Թազա, չտանին, թազա ընտրություն տնեն։ Սարիկի ու Վարդանի միջև թազա ընտրություն թող տնեն։ Սաղ Լեննագանցիկ համաձայն են։ Արա քրիստոնյա եղու հարգարփաշները մեզ մազով հայո մեռավ։ Բայց ինքը Վարդան Ղուկասյան դե տակիկ էլ ընտրեց։ Թվադեմ դրեց հայ միջև արհեմի։ Մենք համենայն դեպս եթե կան արդարություն է, չոտքի գործ կերտա, ձեզից մեկը թող մտնի ներսը նկարեն, ինչի՞ չեք մտնի։ Ինչի՞ չեք մտնի, ախպեր ճիշտն է։ Իրանք երբ բանից երբ եկան իշխանության, անգամ ազգային ժողովում լրագրողների մուտքը արգելվա, որովհետև իրանք այնքան մուտք գործեր ունին, որ վախենան գը։ Ոգիշ կա, է, Ես իմ Լեննագանս չեմ ուզե 10 մասի դառնա։ Բուռն քաղաք է, բուռն, սաղ իրանք Այսպես է ռեպրեսիա եղնի, որ մեզ են ռեպրեսիայի ենթարկե, հա։ Բանը, Սերժին Քոչարյանին դեմ էինք, Էլան Կապճանյան առաջ տվեցին, վերջում եկա խոչեցին կարեք Վարդան Ղուկասյանին բռնեք տարեք։ Ինչ օրենի գերը, որը կրնակենեք, հեչ մեկդ։ Ինչ վարչապետը, ինչ է փոխվել Լեննագանցոնց կյանքում, նյութական ոչ մի բան, զերո։ Չէ, երկու անգամ ավել կրանք ավելի երջանիկ են, քան Քու ջան, Էլենա, այս երջանիկ մարդու տեսք ունիմ։ Իրեք հատ երեխա ունիմ, պատի խալին կերել են, կեսը մնացել է։ Թոշակառու եմ ցեմա, երրորդ կարգի հաշմանդամ եմ վայենի, թոշակառու եմ ցեմա, ստացածս 50,000 է, իրեք հատ երեխա կպայեմ։ Այդ որ ճշտով։ Հələ վատ Վարդան Ղուկասյանը կար, հələ մեկ-մեկ սոված կմնայինք, բանը պետք էր, կուկայինք կսեինք մեծ աղբեր, մեր 10,000 եմ տաս, յոլա էշտանք, մեր 20,000 եմ տաս, մենակ ես չէ, լիքը պես մարդիկ։ Մենք այցելնի քաղաքապետարանից Ղուկասյանի վախտով ամեն օրերի վախտը, երբ որ եղել ասենք, տոն եղել, ինչ եղել, ամեն մեկից ինչ որ մի բան տվել են, երել են։ Մենք մեր կաշվի վրա չենք զգա, որ մենք լավ լավ կապրինք, ինձ ճիշտ հասկացեք։ Իսկ ինչ որ կը վերաբերի Վարդան Ղուկասյանին տանելը, ադիկա ռեպրեսիա է։ Դու չենք թույլատրելու, երբեք։ Թող հիշեն Ավետիսյանների ընտանիքի պատմությունը, 7 հոգի որ մեռան, Ռուսաստանի դեսպանատան դեմը 150 հոգու տեղուց ցելի Հայաստանի Հանրապետության ոստիկանությունները վարեկը շկեռնացան։ Մենակ Մարտուն Գրիգորյանն էր եկավ տորմուզ երավ, սաղը դիք գիտեք։ Չեն են այնպես որ նորից նույն բանն է եղնի։ Ստեղից է գնացել դարե, այնպես չեն ստեղից է վախճանն է եղնի։ Թող հանգիստ թոնան էս մարդուն, թոնան աշխատի, հասկնաք ինչ կենե։ Ընկել եք շան պես հետևից որ ինչ։ Հա, բանը կսեք հողական պարկ էր։ Կսե աճոտ է հողական պարկ է։ Պատասխանատվություն է հողական պարկ չի։ Բե ինչ է նույն բանն է տարբեր քարշոկներում։ Օշեն մարդ չեն այնքան որ հա Ղուկասյանին է տանելը բացառված բան է։ Մինչև վերջ թո, հա, չկա պատճառ դիաբոլին եկե փակել է քաղաքապետարան չեմ կրնա մտնին։ Մինչև այս ժողովրդին հիմնական ապացույց չներկայացնեն մեր քաղաքապետին դուրս հանելու դեպքում, ստեղ կեղնի արունք։ Կներեք, հարգելի ոստիկաններ, ձեզի շատ կհարգենք, այս թույլ չենք տա։ Խնդրում ենք լրագրողներին ներս մտեք, մեզի խաբաշ բերեք։ Այդքան բան։ Եթե դա ճիշտ է, թողնեմ լրագրող։ Ձեզի հետ ենք։ Մարդ կա, եկեք։ Вот, пожалуйста. Я приехала из России, из Москвы.